Բարի երեկո, նոր Հայաստան TV-ի եթերում նոր խաղն է։ Այսօր այսքան երկար տևեց նոր խաղն է, ոչ է, որովհետև այսօր սարսափելի տարօրինակ խաղ է լինելու, հենց միանգամից ասում եմ ձեզ։ Զինվեք համբերությամբ, զինվեք դրական էներգիայով, զինվեք զենքերով, պոպկորնը վերցրեք, կուզեք գարեջուր, կուզեք կոկա-կոլա, կուզեք սուրճ, կուզեք շանտ ավելի թունդ ըմպելիքներ դրեք ձեր կողքին եւ պատրաստվեք, որովհետեւ այսօր այստեղ սենց մի քիչ ոչ եթերային բառ օգտագործեմ, բայց հաստատ գժանոց հալնելու։ Ձեր ջերմ ծափարությունների ներքո ուզում եմ ներկայացնել իմ այսօրվա հյուրերին, ովքեր նայեք թե ինչպես պատրաստված են եկել այստեղ։ Առաջինը ուզում եմ ջերմ ծափարենք մի մարդու, ով Միացյալ Նահանգների իր մեծ համբավը թողել եւ եկել է եւ մեզ խղճուկներից հետ այսօր Քարդաշյանների ցեղի ներկայացուցիչ Ջեմա Քարդաշյանը այսօր այստեղ է։ Մերսի, Գարիկ ջան, մենք նայենք Այո, նա ինձ միշտ Գարիկ է ասում, ես էլ չեմ ասում, որ ես Գարիկը չեմ, որովհետև դե Քարդաշյանն է, մարդ ես, մեկ էլ տեսար։ Դիբա գիտի որ ասում։ Էս Մարտիրոսյան Գարիկը։ Քո աշխարհում ապրի։ Եթե դու Կարդաշյանն ես, Մարտիրոսյան Գարիկ։ Ես կարծում եմ, որ դուք արդեն հասկացաք, որ այսօր մեզ մոտ տաղավարում այս հիանալի մարդիկ ներկայացնում են մի հրաշալի նախագիծ, որը կոչվում է հարս եւ սկեսուր։ Շնորհակալություն նրանց, որ եկել են։ Հիմա անվանապես ներկա, բայց ես ձեզ ասեմ, որ միայն Քարդաշյան Ջեմման չէ այսօր այստեղ յուրահատուկ։ Հիմա կհասկանաք, թե նաև ում մասին եմ խոսում, դրա համար է ձայնս դողում, դուք չեք պատկերացնում։ Հիմա այստեղից դեպի ներս ամեն ինչ այստեղ կարդացող կա։ Ես հիմա կասեմ, թե ով է նա։ Ձեր ջերմ ծափարությունների ներքո ինձանից չէ, ձախը չեմ ներկայացնում, սկզբից աղջիկներին, անպայման։ Ինձանից աջ նստած են ֆուդ բլոգեր եւ պրոֆեսիոնալ հարևանի հարս Տաթև Հովանիսյանը։ Դերասանուհի, երգչուհի, լավ մարդ եւ ինչպես նա է ինքը իրեն բնութագրում, երբ հարցնում ես, իսկ դու ով ես, ասում է մայր։ Անահիտ Կիրակոսյան, ձեր Բայց Անահիտը ես կարծում եմ լավ կասի։ Եվ այ հիմա ուշադրություն։ Պայծառատես Անի Գրիգորյան։ Հազար ներողություն էլի, ձեզ հետո կբարևեմ, էլի հասկանում եք, բարև ձեզ Անի ջան։ Բարև ձեզ, Ինչպես եք։ շատ լավ։ Լավ ամեն ինչ ձեզ մոտ։ Իհարկե։ Կարող եք ասել հիմա այստեղ ինձ մոտ ինչ ա գրված։ Այդ թող մնա հետո։ Ոչ մեկ չի մանա։ Անին հաշիվը գիտի արդեն տարի։ Մենք անիմաստ ենք խաղում այսօր, որտեվ Անին ամեն ինչ գիտի։ Ովքեր է, իսկ հիմա ջերմ ծափարություններով ինձանից ձախ։ Նստած են պրոդյուսեր եւ սցենարիստ Վահե Խաչատրյանը։ Բրավո։ Ինչպես արդեն հասցրեցի նրան ներկայացնել վաստակավոր սկեսուր եւ Քարդաշյանների տոհմի ներկայացուցիչ Ջեմա Քարդաշյան։ Վայ Գարիկ ջան, էլ չհելն եմ, այդ մի անգամը հելա ապրեք երեխեք ջան։ Եվ պրոդյուսեր եւ սցենարիստ Ռաֆայել Ջալալյանը։ Այ ջան, ախսի։ Այ հիմա բարի երեկո իմ շատ սիրելի հյուրեր, բոլորիդ ողջունում եմ, հենց սկզբում ասում եմ շնորհակալություն այս լավ երեկոյի համար, որպեսզի դուք միանգամից էլ շանս չունենաք, որ այս երեկոն լավ է։ Ձեզ էլ Մարտիրոսյան Գարիկ ջան, անարը։ Այդ արենա ձեր այդ կավերներից արա լսեք։ Անում եմ, բա հիմա ինչ եմ անում։ Նայում ենք, Մորը ես վադին Միշտ նայում ենք ձեր հաղորդումները։ Հաշվի համարը կտամ կփոխանցեք հետո։ Ինչպես է կոչվում Քարդաշյանների ներկայացուցիչների թիմի։ Ես կարևորը Քարդաշյանների հայրը չլինեմ, որտեղ հաղորդման վերջում փոխեց։ Ոնց կարևորը ես չլինեմ,
Դա մեր թիմի անունը ժամանակ կա մտածելու թե շատ Այնքան մինչև իրենք ասեն իրենց թիմի անունը։ ինչ եմ Թիմի անունը Ասեք դուք միգուցե ասեք։ Օլամպիոն Նավասարդեցի։ Քանի որ նայ, նստել հանդիսանալ մի քիչ ասեն։ Մինչև իրանք կողմը։ նայ, քանի որ մեր թիմում ունենք պայծառատես եւ մեզ համար, մեր այս թիմի համար պայծառատեսը ամենակարևոր մարդն է, ուստի պայծառները։ Պայծառները, ձեր ծափարությունները եւ ասա Մեր թիմի անունն է Սմբատ Գունդստաբլ։ De la Vega de la Cruz de Jorge Maria կարճ բտեղ Ո՞նց պետք է սան ասեք Արտյոմ ջան պետք է ասեք օրենք Սմբա Գունդեստաբլ De la Vega de la Cruz Jorge Maria նախորդ զգուշացնում եմ։ Միանշանակ ճիշտ չեմ ասելու, ինչ մտքովս անցավ ասելու եմ, համաձայն եք։ Տենց էլ կա։ Մենք էլ ենք տենց Այսօր մտածել։ խաղում են պայծառները եւ խունդր շմանդր բնդր բունդր թիմերը իրար հետ կփորձեն այսօր ձեզ պարգևել հիանալի երեկո։ Կարծում եմ ժամանակն է սկսել խաղը, որովհետև եթե սկիզբը այսպիսին էր, պատկերացնում եք խաղը ինչպիսին է լինելու։ Ես հենց հիմա հայտարարում եմ այս երեկոյի առաջին փուլը ճակատամարտ գնացին։ Ճակատամարտ։ Այս մրցափուլին մասնակցում են թիմի բոլոր 3 մասնակիցները։ Նրանք պետք է կանգնեն մեկը մյուսի ետևից։ Բոլորի ճակատին գրված են բառեր։ Սկզբում պտտվում է դիմացի կանգնած մասնակիցը եւ կարդալով իր ետևում կանգնածի ճակատին գրված բառը փորձում է բացատրել այն, առանց այդ բառի արմատը օգտագործելու։ Մասնակիցները հերթով շրջվում են եւ կատարում նույն գործողությունը։ Անցնելով հերթի վերջ ստանում են նոր բառ եւ կրկին փորձում գուշակել այն։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին տրվում է 90 վայրկյան։ Ինչպես տեսնում եք, առաջինը ճակատամարտ փուլը կխաղանք Reichstagen, Bundestagen, Spanish, De la Vega de la Maria de De la Verta de la Maria, Borjos։ Նրանց բացատրել ոչինչ պետք չի, որտեղ միևնույն է, չեն հասկանում ժամանակը գնաց։ Խոսա։ Բանը մեծ որ նկարում է, բալե։ Օպերատոր։ Այո, հա, բանջան, հա, հաստա։ Ինչով ես Գրիչով ապրես։ Յա, այս ինչ արագ են խաղում։ Գլուխը ինչի վրա է Բզի։ Հայերենով ասա Վեյզ։ Վրձամիս Ոնց ասա Ապը փոխի լավ։ Լավ գնացի Պրաստեկ։ Հա, բանջան։ Այն որ Անտարկտիկայում բան են, սենց քայլում է։ Որտե՞ղ է։ Անտարկտիկայում։ Անտարկտիկայում։ Ապինվի։ Հա, գալով ուզեն։ Ապը խոսա։ Ապը որ այդում են սարքելու եղունգները, ով անում է դի։ Աբա մատնահանդար Ապրես։ Ֆրալո Ապը որ գնում են եղունգները սարքելու։ Ապել ով է բան հելնում Մագալցող։ Այ դրան մասը բանը կարճ 3 տարան իրան ինչ են ասում Էշ, Լավ է հաջող ստեր։ Հա, որ ինչ որ մեկին փող պետք է տաս։ Աշխարհու, Չէ, այդ պարտ, հələ որ ես քեզ ինչ որ բան ինչ եմ անում։ փոխանցում ես։ Չէ, Եթերով Դու անգրագետ լավ, ես։ հա։ Ինչ են արտադրում մեղուները։ Մեղը Շնորհակալություն։ Ապել բանը ծովի վրա ինչ է 3 տարանի գնում Լավ, Այդ դրամ այդ նավաստի։ Ախ խորես ինչ է սանոմարա Ժամանակ։ Նավաստի։ Բարվեք։ Թեյ։ Էս ինչ էր, էս ինչ էր։ Չեմ հավատում ես։ Ախնոցն ինչ ծանր։ Մեղուն մեղերը արմատ է։ Չէ, արմատ չի, արմատ չի։ Ինչ է որ արմատ չենք Արմատ չի։ Մենք ստեղ լեզվաբան ենք բոլորս։ Ոնց որ։ Մեր հիանալի թիմին, որը ներկայացնում է Bundestagen Spanish Jorge Maria Jorge Maria, չեմ կարող Դժվար Jorge Maria անունների փուլում հաղթում է Արտյոմ Հակոբյանը։ Jorge Maria Bundestagen թիմը կարողացավ այս փուլում վաստակել 6 միավոր։ Ապրես Մարտիրոսյան ջան, Հիմա տեսնենք, թե այս փուլում աղջիկները ինչպես կդիմակայեն այս հարցակումներին, Անգամից կարամ ասեմ, որ անհնարին է դիմակայել, ուղղակի դուք հիմա պիտի ապացուցեք, որ դուք ուժեղ եք, հզոր եք եւ ամենաամենան եք, կարևորը դիրքավոր տարել դիմանալ։ դիրքավոր մի բանի անց ապացուցել Կարող ես կարդաս հեշտ է։ չեմ կարա, ես իրան տենի թուլանում եմ, ինչ Այստեղ գուշագողը չլինեն, էլի։ Ինչպես տեսնում եք, պայծառները արդեն պատրաստ են խաղալու ճակատամարտ փուլը
Անահիտը որպես հարց շատ համեստ է պահում իրեն, շատ համեստ է, սա համեստության դրսևորում է եւ ոչ թե անհամեստ։ Այսա նշանակում է, որ նրանք ծբխելու են հենց հիմա այս փուլում։ Պատրաստ եք, ժամանակը գնաց։ Խանգարում ենք, Եմ որ բժիշկ կա լինում ու կապ ունի ուղեղի հետ, որ հանգստացնի ամեն ինչ հետազի։ Դրա են մյուսը, որ չէ, որ շատ սենց չմլնում, չմլնում։ Ներվային հիստերի։ Նեվրապետալով։ Դրա հայեր են նորմալ։ Անի, շրջում եք։ Բացատրի իրան։ Լավ մի բացատրի, փոքր։ Երեխեքը իջնում են ներքև խաղալու։ Ուր են իջնում։ Բակ։ Այո։ Բայց դա ջրի բակի մասին է խոսքը։ Դա լույս է տալիս մթության մեջ, իրան շորի վրա է որ ամրացնում են, ասում այս Այո։ Աչի ասա։ Մեքենայի Խեք։ Այո։ Որը չի կարելի ապե։ Ծերի պատ անում, մտքիրա Բաց տանում։ լինում, ինչ են ասում։ Կյաշ, Հայերեն։ դեղին, շիկահեր։ Չէ, հոպ։ Շեկ։ Այո։ Իրան բարը չէ։ Դու ես։ Գլխին որ լումա ու ղեկավարում է։ թագուի թագավոր։ Հագուի ճիշտ է հնչել է արդեն։ Պտտվեք։ Պրտի, ժամանակ։ Պրտեք։ Իրանից հաց են սարքում։ Դրոշ, Չէ, ցանում են։ ալյուր, ցորեն։ Այո։ Պրտետրեք։ Աջակ մենք ամբողջին չա, այս երեխեք որ նստած են իրանք դարձան մեզ համար։ Հիմա Հետո վերջ։ Որը չէ, հասած չնեն։ Անի ասե։ Հիմա վերջ։ ինչ եք նեղվում ախպեր։ Ինչա ոնցրել։ Ես եք կարում եք Իրությունները։ Հասեք կիլոմետրեր կեքրանի սրա։ Բայց մենք ձեզ խանգարում ենք։ Մենք ձեզ խանգարում ենք։ Հասեք իրությունները։ Լսարան, լսարան, օպերատոր ասա լսարան։ Լսարան, օպերատոր, երկուսը դժվար բաներ Բանելը են։ բացատրի։ Ոստիկանությունը շուտ կանչում է։ Դասախոսի Սրավիում եմ այսօր հասիկ քերի։ Չի կարելի տեսե։ Էսի շնորհքը։ Չեմ դիմանում։ Կաչում եք թե որ սենց ամիք է տալի քան դեկա։ Լավ, Արմեն հերիքա։ հասկացանք, հանգստացեք մի հատ, իա։ Եկել եք նկարանման, ես ոնց եք ձեզ պահում, մի հատ հանգստացեք դուք եք։ Ուրաս էքսպերտները ուր են էքսպերտները որ իրանք Այս այս ալում, էլի կանչում ես նկարանման, գալիս են հաղորդումը փչացնում են։ Բան, այ քեզ։ Ցորեն ջան, լսարան ջան։ Չկա սյոմկա, ոչ մի սյոմկա չկա, անջատեք կամերաները ես գնա։ 24-38 մենք հաղթել ենք։ Արշիվը Ահա, այսպիսի պայմաններում ենք ստիպված մենք աշխատել, բայց մենք շարունակում ենք նկարահանումները այս ծանրագույն պայմաններում։ Աղջիկները, չնայած որ այս կողմից շատ ուժեղ Բացասական էր, էր, բայց այսպես մենք ասած, միևնույն է կարողացան 6 միավոր վաստակել այս փուլում։ Այո։ Առաջին փուլը մեզ մոտ ավարտվեց 6 հաշվով։ Էդ դեպքում կկատարվի հաջորդ փուլում։ Երկրորդ փուլն եմ հայտարարում հենց հիմա։ Գնացին։ Մի խոսքով, այս փուլը թիմերը խաղում են հերթով։ Թիմի մեկ մասնակից կանգնում է մեջքով էկրանին, մյուս երկուսը մնում են նստած։ Էկրանի վրա հերթով հայտնվում են բառեր։ Նստած մասնակիցները կարդալով բառը մեկական հուշող բառ օգտագործելով պետք է բացատրեն կանգնած մասնակցին, թե ինչ է գրված էկրանին։ Յուրաքանչյուր թիմին այս փուլում տրվում է 90 վայրկյան։ Մի խոսքով փուլն ենք խաղալու հենց հիմա եւ քանի որ առաջին փուլը սկսեցիք դուք, հիմա կսկսենք աղջիկների հետ։ Խնդրեմ ով է ձեր գուշակողը։ Ոտերը հարցը շատ ավելի օգտ է, շատ։ Անահիտը։ Անահիտը։ Լավ է փուշակում։ Անահիտ ջան։ Ոնց որ Անին այսօր ընդհանրապես իր ունակությունները չի ուզում օգտագործի։ Ակունապահում։ Արտյոմ ջան, էսա կազմում։ Ասում է այդ ջրի չի լինում, կմուծվեք այդ Արտյոմ ջան, ժամանակ։ այդ գուշակության ընթացքում 5-ը թուղթուղիլ քանդեց հենց նա։ Հա? Արա դրա համար եմ ես թեթևած։ Լավ, կարծում եմ լրացուցիչ բացատրել։ Պետք չի մեկ-մեկ բառ օգտագործելով արագ-արագ, պետք է փորձեք Անահիտին հուշել, ինչ է այստեղ գրված։ Բարի։ Շատ լավ։ Ժամանակը գնաց։ Ձյուն, Ձմեռ,
Ճիշտ է, առաջին ճիշտ պատասխան ունի։ Հաջորդը։ Դուք հերթով։ Կապ չունի, ասա։ Սաներ։ Մազեր։ Հարդարվել։ Հարդարվել։ Բան հարդարիչ վեն։ Բարի կարող եք ասել։ Արտացոլանք։ Արտացոլանք։ Այլի։ Այո։ Կարակ ասեք հաջորդը։ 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 Աստղեր։ Երկինք։ Մոլորակ։ Անիջան, Տիեզեր։ մի բան ասեք, դուք Ապրես։ տիեզեր ճիշտ է։ Ամպելիք։ Հյութ։ Օղի։ Ոգելից խմիչք։ Ալկոհոլ։ Ալկոհոլային օղի, վինո, գինի, գարեջուր, Կանացի։ մարտինի, լիկյոր, Այո, լիկյոր, այս ինչ խմող, Ուղևորություն։ ճամփորդություն, Ահա նման։ Ասեմ ուղևորություն։ նմանով չեք հուշում, բարեր ասեք։ ճամփորդություն, Ինչով ես գնում ճամփորդության։ Չեղավ, այդ 64 բարեր։ Փոխեք հաջորդ բարը։ Բրցեք ժամը։ Ձերքի մաս։ մատներ, Խմբած։ եղունք, դաստակ, Ժամանակ։ դաստակ, ասել եմ, բայց Բրցեք ժամանակը, բրցեք։ դուք չեք որոշում եք ժամանակ, Այդե կարող եք դաստակ ասել եմ, դաստակը կգունեք, դաստակ հովիկա, Վայ 8 միավոր կարողացան պայծառները վաստակել այս փուլում։ Հիմա տղաները, որոնք ներկայացնում են Խոսե Իգնասիո, Սմբատ Գունդստաբլ Դե Մարիա։ Սմբատ Գունդստաբլ Դե Մարիա Խոսե Իգնասիո թիմի ներկայացուցիչները ասես հեգնանքով են վերաբերվում աղջիկներին։ Հիմա տեսնեմ դուք ինչ եք անելու։ Դուք ամոթ ձեզ տղամարդ ասողի։ Օրդում եմ էլի կանչել եմ։ Պետք է երկու բառ մի բան ջան։ Դե ինչ, նրանք արդեն պատրաստ են։ Կարող եմ ես վարել այս Մեկ բառ, հաղորդումը։ ինչ լավ է, ես էս ատեղից Ես լսել եմ, որ դուք բաժակ։ ասում եք մենք անենք այս հարցը, հիմիկվան Բաժակ։ փորում եք ոտից։ Ժամանակը գնաց։ Ձմերուկ, Արա բան, Ձմեր։ այցի ձակը։ Այ ուլիկ։ Ուլ։ Մեկ բառ։ Այո։ Բանես ասել, մի բառ ասես։ Հաջորդը չեք։ Արև, կրակ, Բանը, սառնալան։ ցուրտ, դուր, մագնիս։ Գնաց։ ձմերուկ, Ժամանակը, արագություն։ Դա չեղավ էլի բայց։ Մյուսը։ օրենքից է խոսում, 3 բառով եմ բացած։ Շոտ։ Կակտուս, բարդ, Ջեմա։ թեյ, Ձմերուկ, Հյութ։ մասու, Այո։ շուտ է խոսա, Շեյխ թակավոր, Կանայք։ Վեհեբի շուտ արա, Այ, հոտ։ հոտ, բույր, Այո Հաջորդը։ Նայ դիցեմ դալի Չեղավ, բար, ռեջոք։ Շենք։ շենք, պատուհան, պատ, Ջեմա։ Կախմինդեր։ ծուր, Վերևում սանիկ, Մենք հաշվում հաջորդը։ Ես ժամանակից է գնում, մի բար։ մի բառ չեմ երեխի։ Տորքի Պիցա։ խաբի քաղաքական Տորքի հիմք, Պիցայի։ Տորքի պիցայի երանգյունի, կտոր, կտոր Բաբան երկաթ։ Ծեծե աշոտ, Ծեծե զնդան, Երանգյունի։ ահա գիտեմ, Ասա։ կուզնիցը, Ահա երեն։ Ժամանակը սպարվեց։ Ժամանակը սպարվեց։ Դուք ձեր գործը այս փուլում լրիվ խարաբար եք։ մենք հաղորդումներ ենք սես նկարում, Ինչի, որովհետև դուք բավական արագ կարող եք ամեն ինչ գուշակել, բայց դուք հաշվի չառաք, որ մի բառա պետք է օգտագործել, դրա պատճառով ստիպված 4-5 ճիշտ պատասխան չհնչել։ Չէ՞ խոսում վրեքները։ Ոնց չէ, դե հիմա ոնց է եկել դասարանցիներն են, դասատուն վրա Հիմա չէ, կա պատասխաններ, քանի 4 ճիշտ պատասխան ունեն Խոսե Իգնասիո թիմի ներկայացուցիչները, Հավասար չէ՞։ վաստակեցին այս փուլում 8 միավոր նույնպես այս փուլը նույնպես ոչ ոքի ավարտեց, հասկանում եք, բա պատկերացնեք, որ խաղային, Ես չգիտեմ ինչ է լինելու Բայց ինչ հետո։ էի կանում։ Ես արդեն վատ եմ։ Երրորդ փուլն եմ հայտարարում։ Գնացինք։ Բռնենք թռենք ասֆալտին։
Այս փուլը երկու թիմերը խաղում են միաժամանակ։ Յուրաքանչյուր թիմից մեկական մասնակից մնում է իր տեղում, որպես գուշակող։ Մյուս երկուսը կապված ձեռքերով կարդում են առաջադրվող բառը եւ մոտենալով իրենց թիմակցին միաժամանակ փորձում են մնջախաղի միջոցով բացատրել այն։ Նախատեսված միավորները տրվում են այն թիմին, որի մասնակիցը ավելի արագ կգուշակի ցուցադրվող բառը։ Այս փուլը բաղկացած է երկու մասից։ Սկզբում ձեռքը կապվում են առջևում, հետո ետևում։ Ամեն մասի համար նախատեսված ժամանակը 90 վայրկյան է։ Դե ինչ ամփոփելով առաջին երկու փուլը ունենք լրիվ հավասար հաշիվ 14-14։ Տեսնենք այս երրորդ փուլը առաջատար ի հայտ կբերի թե ոչ։ Մենք խաղում ենք բռնենք փռենք ասֆալտին փուլը, նրանք արդեն բռնված են, մնում է փռենք ասֆալտին, տեսնենք թե նրանք ոնց են ցույց տալիս այն ինչ այստեղ գրված է։ Ուշադրություն, ձեզ համար կարևոր ինֆորմացիա եմ տալիս։ Այս փուլի այս հատվածում, երբ ձեռքերը կապված են առջևում, ձեր բոլոր բառերը սկսվելու են շ տառով։ Հասկացաք։ Ժամանակը Խուժան բառը չասել։ պատրաստվեք։ Ժամանակը գնաց։ Շուն։ Ճիշտ է, այստեղից Հալդապ, միգրաֆոն անոյնքի։ Դե խաղա։ խաղացեք, ժամանակը գնում է։ Շղթա։ Բայ դի բառը բացատրես, պրոստը մի կայփավատեղի։ Շունչ։ Արի Շնչառություն։ ես։ Շնչուղի։ Շշուկ։ Շշուկ։ Այո, հնչել է այստեղից ճիշտը։ Սպարն էլ հնչեց արդեն։ Շոկ։ Ճիշտ է։ Ասեցին։ Շոկը չէ։ Լավ, ոչինչ, անցեք հաջորդ բառին։ Շահել, շահում։ Այո, հնչեց։ Շահում ազի։ Շախմատ։ Շախմատ։ Այստեղից հնչեց առաջինը։ Շնաձուկ։ Ճիշտ է, այստեղից հնչեց ճիշտ պատասխանը։ Շաուրմա։ Այո, շաուրման էլ հնչեց։ Շալախո։ Չեք հասցնում, արագացրեք։ Էս ինչը։ Շիմպանզե։ Սանդրիլա։ Մեր ժամանակը սպարվեց։ Սուկան է, ամփոփենք այս փուլի առաջին մասը, 6 ճիշտ պատասխան հնչեց այս կողմից եւ 3 ճիշտ պատասխան հնչեց պայծառներից։ Այս կողմը ասեցի կարճ, որովհետեւ Խոսե Իգնասիո Դելա Վեգա, Դելա Բուրկա, Դելա Մուրկա թիմը, այո, 18 միավոր եւ 9 միավոր կարողացան վաստակել այս փուլում։ Հիմա մենք կկապենք նրանց ձեռքերը ետևում եւ կշարունակենք այս փուլը, տեսնենք ինչ արդյունք կունենանք այնտեղ։ Այս փուլի երկրորդ հատվածում, երբ ձեռքերը կապված են ետևում, մենք գուշակելու ենք, ավելի ճիշտ նրանք գուշակելու են մ տառով սկսվող բառեր։ Պատրաստ։ Ամեն ինչ պատրաստ է, ժամանակը գնաց։ Ճիշտ է, հնչել է պատասխանը։ Մուկն էլ հնչեց, այո։ Մահ։ Մահն էլ այս կողմից հնչեց։ Մթնշաղ։ Մշուշ։ Ոչ, չէ, չկա տես բան։ Հե, հո, չկա, այն մի բառը։ Մահացած։ Մեռել։ Մահ։ Ոչ, Մտորում։ Թողցեք միայն ուրիշ թիմից բախում եք ալու։ Մահճակալ։ Մաստակ։ այո։ Մարտիկ։ Մազ։ Ձերը տեսակ։ Աղվամազ։ Շո, փոխեք։ Արի։ Մոտա։ Մահ։ Մարաթոն։ Գնողը տան մարաթոն։ Ստելա։ Հիմա նայեք ձերը։ Մատանի, մատ։ Մոխի։ Մատն է մատ։ Չէ,
Արամ դու ես գրող։ Ուրիշ բան ես ցույց տալու։ Մարտա հարդա։ Այո, Վերջին վարկյանին ժամանակը Մարտակեն ասել է, մի րոպե, չէ, Գարիկ ջան, տես չի լինի։ Ես Մարտակեն երեխան եկավ ասել, չէ, ժամը, մի րոպե։ Լավ, մի $1000 գրպանես որ դնես կհաշվեմ։ Չէ, հետո։ Մաչակները ես տեսան ինչ է անում, որդերս մաչակները չգին։ Չեն հաշվում։ Գնացեք, Չէ, գնացեք աշկս ձեզ։ Ադոշտոշի, Գնացեք։ ասել է, ինչ է։ ադոշտոշի, ադոշտոշի։ Հեռացեք, նստեք, Մարտակերը։ Ահա, living our best life։ Չէ, Այսպիսի բարդ խաղ մենք դեռ չենք ունեցել սիրելի հեռուստադիտողներ։ Ամեն ինչ արջևում է, ամեն ինչ Անհնար է, բայց միևնույն է շատ հավես։ Այս փուլի երկրորդ մասը ավարտվեց հետևյալ հաշվով։ Պայծառները կարողացան 4 բառ գուշակել եւ վաստակեցին 12 միավոր, իսկ Խոսե Իգնասիո թիմի ներկայացուցիչները 2 ճիշտ պատասխան եւ 6 միավոր։ Գումարելով առաջին եւ երկրորդ մասի միավորները, ստանում ենք հետևյալ պատկերը։ Այս փուլը ընդհանուր առմամբ ավարտվեց 21 միավոր ունեն վաստակեցին այս փուլում աղջիկները եւ 24 միավոր վաստակեցին տղաները։ Ուրաստեք տղա։ Մեջի մի ծափտվեք։ Տղաները եւ ջեմատատիկը։ Կամ փոխենք առաջին 3 փուլերի արդյունքները միասին, 4-րդ փուլը սկսելուց առաջ իսկ դա մենք անում ենք հենց հիմա գնացինք։ Ես չեմ դու ես։ Այս փուլում թիմի երկու մասնակից կանգնում են իրար ետևից, իսկ երկրորդը մնում է նստած։ Երկու կանգնած մասնակիցները օգտագործելով դիմացի կանգնածի մարմինն ու դեմքը, իսկ ետևում կանգնածի միայն ձեռքերը պետք է երրորդին փորձեն ցույց տալ առաջադրվող բառերը։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին կտրվի 90 վայրկյան։ Ծանրագույն պայքարի արդյունքում երրորդ փուլից հետո մի փոքր առաջ կարողացան անցնել Մենք։ Juan Carlos Սմբատ Գունդստաբլ, Գունդստաբլ, Խորխե դե լա Վեգա դե լա Մարիա դե լա Կրուզ։ Jorge de la Maria de la Vega de la Cruz թիմի ներկայացուցիչները նրանք այս պահին ունեն 38 միավոր, ապրեք։ պայծառները ունեն 35 Ամեն ինչ միավոր։ անունից է գալիս։ Ընդամենը 3 միավորի տարբերություն երրորդ փուլից հետո, այն էլ առաջին 2 փուլերից հետո հավասար հաշիվ էր, այնպես որ ես դեռ չգիտեմ ով է այսօր հաղթելու։ Ամեն ինչ արջևում է։ Խաղում ենք ես չեմ դու ես փուլը, որոշել եք որ երկու մասնակիցներն են ցույց տվողները։ Չենք որոշել։ Դե որոշեք։ Թող ջեմատատիկը ցույց տա։ Ես այս անգամ ցույց կտամ։ Ես կգուշակեմ, Բոլորիդ հետ ցույց կտամ, ինչ է, ապրեք։ Մենակ կուլտուրական, էլի։ Ցենզուրայի մեջ։ Գարիկ ջան, տղես։ Անանարս, աստերում ջան։ Կավենին օգնություն ապրեք։ Նայում ենք, Սպոնսոր, նայում ենք ձեր այդ կամեդի կլաբը։ Կամեդի կլաբին հիմա մի քիչ օգնություն ա պետք, էլի, ոնց որ Ամերիկայից ձեր Այդ Ամերիկայից սա օգնություն։ բա տենց ա, բայց Լավ, չգիտես։ ասա բեր, ինչ նայեմ։ Ինչ նայեմ։ Ջեմատատիկը եւ Վահեն դիրքավորվել են արդեն այս փուլը ցույց տալու համար, Ռաֆ ջան, քեզ ցավակցում եմ։ Ես խնդալու եմ։ Ես գիտեմ դրա համար ցավակցում եմ, 0 միավորով եք ավարտելու դուք այս խաղը։ Ձեր բառերը, եթե ձեզ իհարկե հետաքրքիր է եւ ձեր համար կապ ունի, Չէ, թող լավ ասեն։ քեզ ասեմ դու իրանց փոխանցի, ս տարով ա։ Ապեր ս տարով եք ցույց տան։ Ս կարած գրես։ Ս տարով են լինելու նրանց բոլոր բառերը, վերջապես տեղ հասավ այդ ինֆորմացիան։ Ժամանակը գնաց։ Սմբատ, սուր, սլոր, սնդիկ, սիրտ, սրտակեր, փոքր սիրտ, սրտիկ, Փոխենք։ սլոր սիրտ։ Չէ, են մեկը հետ բերեք։ Սուր, սրել, չգիտեմ փոխեք, Ամբոն է։ չիք դուստալ է։ Սրիկա,
Սամբո, սամբա։ Սիրամա։ Մյուս արդյո։ Այդ ինչա։ Սարի գագաթին ճիշտել։ Սուպ, սապ, սուպ, սապ։ Իրեմ ուրիշ։ Ինչ եք ծուշտավի։ Սապրվել։ Այո։ Սապ։ Այո։ Բամար կարում ես։ Սուսերը մարդիկ, սուսերը մարդ, Այո։ սաղ գոյականներն ասի, Վերջ։ էլի սամբա, դուրը տեկել ավանց։ Ոտը սլամն է ցիստան։ Բայց մի րոպե էլի, մի րոպե։ Դուրը տեկել ատը։ Մի հատ էս ռաունդը։ Հիմա ես։ Հիմա Ռաֆայելն է սախար։ Ես Արտյոմ ջան, գիտեմ մի բան ես ռաունդից հետո ես ինչ եմ ատատին պիտի ամուսնանամ կակնի։ Ինձ թվում է հա։ Սիրամարգ ես։ Գոնե արդեն ամոթու խաչը։ Ջան, փաստորեն մուզիկալ սապրավարությունը կարելի է։ Ձայնում կարելի է, բայց հա, ձայնում Ես նրանից չջոգեց։ Ճիշտ պատասխան կարողացան նրանք տալ, պատկերացնում եք այսքան ջիրիկանալուց հետո միևնույն է 4 ճիշտ պատասխան 16 միավոր վաստակեցին այս փուլում, չեմ կարում ասեմ եք մի անում են։ Սմբատ գունդստաբլ Խորխե դելավեգա դելամարիա։ Սմբատ գունդստաբլ Խորխե դելավեգա դելամարիա։ Խորխե դելավեգա դելամարիա, թե հիշեմ ամոթերին։ Վաղը զանգելու ենք հարցրեն կարծում։ Ովքեր են։ Եվոր քրի զարտնացնենք պտի ասում։ Անհնար է, մորթեք չեմ հիշի։ Այ հիմա Այ երնեք քեզ դու Այ հիմա կարող ես դուք ձեր ձեր ջրիկության պատասխանը կստանաք։ Հիմա նայեք ինչ կենտրոնացած լուրջ խաղալու են։ Պրոֆեսիոնալ 15-ից 15-ը գուշակեն։ Ձեր բոլոր բառերը տառով են Անահիտ։ տանկ։ Անահիտ ինչա տխուր։ Չէ, տրամադրված է։ Կենտրոնացած է, հասկացա լավ։ Ժամանակը գնաց։ Տխուր։ Տանջված։ Առանց աչքերի մար։ Տարապել։ Տարապել։ Տարապած։ Տարապանք։ Այո։ Տիրին։ Անցանք։ Չէ, որ ջոգե։ Տակություն։ Այո։ Դերվան, ուժեք դերվան։ Իսկ կատա։ Օտիկ։ Այդ ինչ բառ է, բայց շատ սաղես է հետաքրքիր է։ Տիգրան կարապել։ Անահիտը ցույց է տալի են ինչ որ կա, բայց անին լրիվ ուրիշ բան է դեմ փորձի։ Շագնապ։ Պրծեք, ժամանակ։ Դες մարդ Տխմար։ ապրես կանքս։ Սատանը նայել։ Տիեզեր։ Այո, Արդեն դերվան։ Ապե փուլից առաջ այն ասես բառերը գիտեմ։ Ասել է Տաթևին ինձ ասում։ Պանիկ։ այո։ Տիկին։ Պան։ Դեր։ Տարածն է, ժողովրդական Պարվել։ Դե օրոսնե գուշակի կետո։ Տխմարը մի անգամից քեզ Դե եկե ներասիրի հալա։ Իսկեն մեկը տրիկոն է։ տրիկոն է, ընկերել ո՞նց ցույց տայի տրիկոն։ Չեկան հավասար։ Այ հիմա դուք այն որ ասում է ինքներդ ձեր գործի Մեջ կրակ գցեցի։ որովհետև նրանք կարողացան այս փուլում 7 բառ գուշակել եւ հաստատեցին 28 միավոր։ Այս փուլը ավարտվեց բայց ընդհանուր։ 28-ով 16 հոգուտ պայծառների։ Ինչ թվեր եք ասում։ 4 16 7 28 28-ով 16 ավարտվեց այս փուլը եւ մեզ մնաց խաղալն ընդամենը 1 փուլ, որտեղ եւ կորոշվի այս երեկոյի հաղթողը։ Տեսնենք թե ով է լինելու հաղթողը այս երկու գժական թիմերից։ Գնացինք։ Զրո քաշի, լավ չի լսվում։
Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ չի լսի ոչինչ։ Մյուս երկուսը զսպաշապիկներով։ Զսպաշապիկներով մասնակիցները կփորձեն շրթունքներով բառն այնպես արտասանել, որ թիմակիցը կարողանա գուշակել այն։ Այս փուլում ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Ամփոփելով նախորդ 4 փուլերը ունենք հետևյալ արդյունքը։ Խոսե Մարիա Իգնասիո Մանգո թիմը ունի 54 միավոր եւ պայծառները ունեն 63 միավոր։ Հիմա մենք կսկսենք խաղալ վերջին փուլը կխաղանք սկզբից պայծառների հետ, տեսնենք ինչ արդյունք ունենան նրանք, որպեսզի հետոտաղաներին հետաքրքիր լինի փորձեն հասնեն։ Այսպիսի ինտրիգ խաղի վերջում ստեղծենք։ Աղջիկներ թույլ կտաք ես գամ ձեզ մոտ, ձեր մեջտեղը։ Երաժշտությունը միացնեմ, ձայնը բարձրացնեմ եւ ասեմ, որ ժամանակը գնաց։ Բարձր, անայք, բարձր։ Մայոնեզ։ Մաստոտ։ Մայոնեզ։ Մայոնեզ։ Այո, ովենսի ջանի տատո։ Վագեր։ Բարունգ։ Վագեր։ Վահիկ։ Վագեր։ Վայրի։ Վագեր։ Անցան։ Շիկահեր։ Անձը կերարետ աշկան կամազ։ Սերիգա։ Գադել։ Սերիգա։ Սերիգա։ Նորամուտ։ Մի հատել։ Նորամուտ։ Նորամուտ։ Նորանոց։ Նորամուտ։ Նորամուտ։ Բարիք։ Պահեստ։ Բարիք։ Պահիկ։ Բարիք։ Պահիկ։ Բարիք։ Բալիկ։ Բարիք։ Մեր ժամանակը սպարվեց։ Ժամանակը սպարվեց։ Ընդամենը մեկ բառ կարողացան գուշակել աղջիկները եւ ավելացնել իրենց 63 միավորին եւս 5-ը։ 68 միավորով ավարտեցին խաղը։ Վնաս կտավորն է, Ինչա պատահել։ Ասմատ իրանք բույնիներն են տաթող խելոք գիժն։ 68 միավորով ավարտեցին խաղը աղջիկները։ Հիմա կվերազգեստավորենք թիմերը կխաղան տղաների հետ վերջին փուլը։ Տեսնենք ինչ արդյունք ցույց կտան նրանք։ Մնացեք մեզ հետ։ Ինչպես տեսակ աղջիկները ընդամենը մեկ բառ կարողացան այս փուլում գուշակել, 5 միավոր ավելացրեցին, բայց նրանք առաջ էին։ Դրա համար հիմա տղաները միևնույն է պետք է ջանքեր գործադրեն, որպեսզի կարողանան հաղթանակը կորզել այս խաղի։ Երաժշտությունը միացնում ենք Ռաֆայելի ականջների մեջ, ձայնը բարձրացնում ենք եւ ասում ժամանակը գնաց։ Քարդաշյան ջան, գնա։ Անապատ։ Ատամ։ Անապատ։ Ատամանդ։ Անապատ։ Ադամանդ։ Անապատ։ Ադամատո։ Ադամաթուզ։ Ատամ։ Արա։ Անա։ Փոխի։ Տրիկոտաժ, Ես երկը սիրում եմ պրոստը։ տրիկոտաժ, Դեգիդ։ Դեբ։ գնաց։ Կեղծամ։ Կեղծամ։ Տանիկ, կաղամ, Կեղծամ։ հատամ, չեբ։ Բան բերաններ ունեք դուք։ Սուղակ, ծույն, ծույն ճիշտ եմ ասում, սուրեն, Սուրիկ, սուդը, սուդիկ, չգիտեմ ասա, Կռունգ։ ինչույլ, կռույր, Կռունգ։ արա բան չեմ ժողդում, դույն,
գլուխը թաղեմ, կռո։ Մետրո, Մետրո։ Կորալա։ Մետրո, Մեծամոր։ Մետրո։ Ասել, Հետո։ շնորհավորում ենք գեղեցիկ երեխեք։ Գլուխը թաղեմ։ Գլուխը թաղեմ։ Ժամանակը պրծավ։ Всё, всё։ Շատ դժվար է։ Այ քեզ Ահա եք խոսում։ Okay, լավ։ Մեկ ճիշտ պատասխան, այն էլ ժամանակը արդեն վերջացել էր, բայց մեր նույնը մետրոն գոնե ասեցին։ Մետրոն են փուլ գնալու դրա համար։ Բայց դա նրանց չօգնեց, որովհետև այս խաղում 68 միավորով հաղթող ճանաչվեցին պայծառները, ձեր ծափարությունները։ 68 միավորով հաղթող ճանաչվեցին պայծառները, բայց սա դեռ ամենը չէ, մենք հիմա կհանձնենք նրանց մրցանակները եւ կխաղանք նրանց հետ սուպեր խաղը։ Մի քանի վայրկյանից մնացեք մեզ հետ։ Սուպեր խաղ։ Սուպեր խաղը խաղում են հաղթող թիմի երկու մասնակից։ Նրանցից մեկը կանգնում է մեջքով էկրանին, իսկ մյուսը դեմքով։ Էկրանին դեմքով կանգնած մասնակիցը, կարդալով էկրանի վրա գրված բառը պետք է այն բացատրի թիմակցին, առանց այդ բառի արմատ օգտագործելու։ Մեջքով կանգնածը պետք է գուշակի բոլոր բացատրվող բառերը, բայց կրկնելով նաև նախորդները ճիշտ հերթականությամբ։ Բոլոր 10 գուշակված եւ ճիշտ հերթականությամբ ասված բառերի համար թիմը կստանա բոնուսային միավորներ, որոնք կգումարվեն խաղի ընթացքում արդեն վաստակած միավորներին։ Մեր հրաշալի աղջիկներին, մեր հրաշալի Artus Jewelry ընկերության կողմից այս նվեր քարտերը ուզում եմ հանձնել։ Բարձրաճաշակ, բարձրորակ եւ բարձրակարգ ոսկյա եւ արծաթյա զարդեր Artus Jewelry կողմից կգտնեք Dalma Garden Mall-ի ոսկերչական խանութ սրահում, որտեղ Artus Jewelry-ն ներկայացնում է իր ողջ տեսականին։ Շնորհավորում եմ ձեզ։ Ջան, այ բանի։ Շնորհավորում եմ։ Բա ինձ չեք տվիդո։ Դուք երբ որ կգնաք կփոխանցեք մեզ օգնություն, այն որ ասում եք կավենի, այն սոված երեխեքին օգնություն, այո որ ձեր խոստումը կկատարեք, այս սոված կավեն չի գնում փող կուղարկեք, այն ժամանակը Եղավ ցավը տանեմ, տիկին ջերմաճար։ Իսկ հիմա մենք կխաղանք սուպեր խաղը հաղթող թիմի հետ եւ նրանք հնարավորություն ունեն իրենց 68 միավորին գումարելու եւս 20-ը։ Որոշել եք, որ երկու մասնակիցներն են ձեր թիմի խաղում։ Համեցեք։ Հորսներով սուպեր խաղ են խաղում են։ Շողությունը լավն է ավելի։ Անահիտը կբացատրի, Տաթևը կփորձի գուշակել, իսկ Անին հնարավորություն ունի հիշելու բառերի հերթականությունը ճիշտ եւ հուշելու։ Դե ինչ, ձեր բոլոր բառերը սկսվում են կ տառով։ Ժամանակը Կոկորդիլոս։ ժամանակը գնաց։ Հումոր, կատակ, Ճիշտ է։ երկու բաները իրար միացնող հատվածը, որ մեքենաները վրայով անցնում են կամ փոխվում են։ Այո, Կատակ կամուրջ, այո, ասացի դապ թե արցանը որտեղ է մեր մոտ Կայարան։ ապրես։ Կատակ կամուրջ կայարան։ ճիշտ է։ Դնում ենք ստորակետ կամ միջա Միջակետ։ Կետ։ Այո, Կատակ կամուրջ կայարան կետ։ այո, նեղվածություն Կսկից։ այո, Կատակ կամուրջ կայարան կետ կսկից։ ճիշտ է։ գրատախտակի վրա Կավիճ։ Կատակ կամուրջ կայարան կսկից։ Ոչ։ Կետ կսկից։ Ահա, Ինչ ասեցի նոր։ Կետ։ վերջի բառը։ Կոստանդնոպոլիս։ Հուշի։ Կավիճ։ շաբաթ Անիջան, դու էլ կարող ես հուշել։ Կիրակի։ Կատակ կամուրջ կայարան կետ։ Կսկից։ Կավիճ։ Վերջին ինչ էր։ Կլիզմա։ վերջին շաբաթ Կիրակի։ Հաջորդ բառը։ թակավորի մյուսը Հռոմեական։ Կնյազ։ ահա դրա հայերենը կյովա Կայսեր։ Այո։ Կատակ կամուրջ կայարան կսկից Ափսոս, կետ կսկից կավիճ կիրակի ժամանակը։ Բայց,
Բրավո, բրավո, դու շատ լավ խաղացել ես։ Մինչև 8-րդ բառը հասած, մինչև 8-րդ բառը հասած։ 24 հատից 8-ին հասել եք, ապրեք։ Ոչինչ չի գումարվում, որովհետև սուպեր խաղը պետքա բոլոր 10-ը, բայց 8 բառի հասակ մնացել են ընդամենը 8 սկիզբը նենց լավն էր, սենց իմիջ այլոք դուք չէի հուշում, Անահիտ։ Դու էլ կարող էիր հուշել հերթական։ Ինձ չէին օգնում։ Արդարության կողմից էին։ Ինչևէ, մենք հիանալի խաղ ունեցանք, դուք կարող եք շնորհավորել միմյանց կարող եք շնորհավորել։ Իսկ ես ասեմ, որ այսպիսի խաղ երևի դեռ չէր եղել։ Մենք հիանալի խաղ ունեցանք այսօր, բեժանոց էր այստեղ, ինչպես եւ խոստացել էի ամենասկզբում։ Այսօր այսքանը անպայման կհանդիպենք առայժմ։